Հոկտեմբերի 19-ի գիշերը Սեբաստիա փողոցում ցարայություն իրականացրած բարեկներ նկատել են առանց համառանիշերի Mercedes-ի ավտոմեքենա, որի վարորդը չի ենթարկվել ոստիկանների օրինական պահանջին ու մեքենայով փախել է։ Կոպիտ կերպով խախտելով հասարակական կարգ, անհարգալից վերաբերմունք դրսևորելով հասարակության նկատմամբ եւ վտանգելով երթևեկության մեծ մասնակիցների կյանքն ու առողջությունը, ինչպես եւ խախտել է ճանապարհային երթևեկության կանոնները, փախստի ընթացքում Mercedes-ը բախվել է Maytezer-ին, ինչի հետևանքով անվադողերը փայթել են Պարեկներն իրենց մեքենայով Իսակովի Պողոտայում փակել են մերսեդեսի առաջնամասը, որի վարորդը դարձյալ փորձել է փախչել ու բախվել է Պարեկների ավտոմեքենային վնասելով այն։ Այդ ընթացքում Պարեկները արագ նրան դուրս են հանել մեքենայից ու βέρման ենթարկել Մալաթիայի բաժին։ Պարզվել է, որ նա Երևանի բնակիչ է, 39 տարեկան, ճունի վարորդական իրավունքի վկայական մեքենանել վարելել ոչ թափ վիճակում։ Դեպքի հանգամանքները քննությամբ պարզվում են։ Վարորդներին հորդորում են դրս բայց իրավաչափ վարկագից բոլոր ապօրինություններին տրվելու են համապատասխան իրավական գնահատական։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվող կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով